Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է նվիրված Մայիսյան երատոնին և նախ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի շնորհավորական ուղերձը։ Մայիսը հայ ժողովրդի համար հաղթանակների ամիս է։ Մայիսի 9-ին մեր ժողովուրդը հերոսական հաղթանակ տարավ ֆաշիզմի դեմ։ Հայրենական մեծ պատերազմին մասնակցել է 600 000 հայ, որոնցից 300 000-ը եղել է խորհրդային Հայաստանից, իսկ մյուսները խորհրդային միության այլ հանրապետություններից։ 100 000 հայ էլ մարտնչում էր հակահիտլերյան կոալիցիայի երկրների զորքերի կազմում։ Հայ ժողովուրդը հայրենական մեծ պատերազմին տվել է կրկնակի հերոսներ, տասնյակ գեներալներ, ավիացիայի մարշալ, ծովակալ։ Ինչպես նշել է խորհրդային մարշալ Ժուկովը, հայ մարտիկները սիմվոլից մինչև մարշալ իրենց ծածկել են Քաջարի ռազմիկների անթարան պարկով։ Այսօր մեր պարքի ջահագիրներից քչերն են մնացել և նրանց փորձն ու սխրանքի պատմությունները նոր սերունդների համար դարձան ամուր հենք, նոր հաղթանակներ կերտելու համար։ Հայը հավատաց իր բասկի զորությանը և նրա արթնացած գենը մղեց հայորդիներին ազատագրելու հայրենի հողը, երբ մեր ողերիմ հարևան Ադրբեջանը փորձեց նվաճել Արցախը։ Սրբազան պայքարում անուրանալի է երկրապահ կամավորականների ներդրումը, մինչև կանոնավոր բանակի ստեղծումը հայրենի հողը պաշտպանելու շտապեցին նվիրյալ ազատամարտիկները, երկիրը պահողները, ովքեր էլ փառքի ու սխրանքի հերոսական օրինակներ տվեցին և արդեն 1992 թվականի մայիսի 8-ին ռազմավարական կարևոր Շուշի լեռնաքաղաքում հայկական ռազմական ուժերն առաջին նշանակալից հաղթանակը տոնեցին։ Մայիսի 8-ը հրճակվեց որպես Շուշիի ազատագրման օր, նույն օրը Արցախի բանակի հիմնադրման օրն է և երկրապահ կամավորականի օրը։ Սա յուրաքանչյուր հայի համար տոն է, մայիսի 8-ը և 9-ը հայի համար այսօր ավելի քան երբևէ կարևոր խորհուրդ ունեն։ Հայ ժողովուրդը դեռ ստիպված է մաքարել հանուն խաղաղ կյանքի, հանուն հայրենի Արցախի անարիկության։ Մերն ենք թշնամուդ են պայքարում այսօր նոր սերունդն է հերոսանում իր մատաղ կյանքով, իր արյան գնով։ Նրա կողքին կրկին կանգնած է պատերազմում թրծված հայ երկրապահը։ Սիրելի հայորդիներ, հերոսական հայ ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիս հաղթանակների միասնական տոնը։ Խոնարհվում եմ իրենց զոհաբերությամբ մեր խաղաղ կյանքը ապահովված, հայրենի հողը սրբագործած բոլոր նրանց առջև, ովքեր մեր կողքին են, ովքեր առաջնագծում կյանքի ու մահու պայքար են մղում։ Նրանց առջև, ովքեր զոհվեցին, բայց հավերժ ապրում են մեր հոգիներում, փառք ու պատիվ բոլոր նվիրյալներին, խաղաղ ու բարեկեցիկ կյանք հայ ժողովրդին։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Նույն թեմայի մասին Ստեփան Ավանում տեղի ունեցած միջոցառման մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Իմ հպարտություն, բանակ հայկական, երիտասարդ ես, բայց միշտ մարտական։ Հաղթանակների ամսվա 9-րդ օրը, ինչպես միշտ, ստեփանավանցիներին համախմբել էր զոհված հայորդի հերոսների հիշատակը հավերժացնող հուշակոթողի ու անմար կրակի մոտ։ Ապրիլյան քարորյա պատերազմը բնավ իր ազդեցությունն ունեցել է այսօր հասարակությանը, տոնական դրամատրությանը զուգահեռ ուղեկցում է նաև կորստի ցավն ու ևս մեկ անգամ համախմբվելու պատրաստակամությունը։ Ներկաները նախ մեկ րոպե լռությամբ հարգում են զոհվածների հիշատակը, ապա հոգևորականը առաջնորդում է տերունականը։ Մայիս ամիսը ժողովրդի մեջ հրճակված էր նաև հաղթանակի ամիս անունով։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակ, որում Ստեփան Ավան քաղաքից 3500 զինվորներ, որոնցից նահատակվեցին 2229, Շուշիի ազատագրման հերոսական նաև հաղթանակ, 1200 զինվորներից 57 նահատակ, 57 անուններով ձեռք բերված մի անառիկ քաղաք, որը հայ ժողովրդի պատմության, Արցախի ազատագրման պատմության շրջանային մի փուլ եղավ։ Մայիսը հաղթանակի ամիսը իրավ, սակայն հայ ժողովրդի մեջ սա ոչ թե դարձավ ամիս, այլ դարձավ հաղթանակի գիտակցություն, դարձավ հաղթանակ բերող ոգի։
Աղոտքից հետո բոլորը մեկ մարդու նման ծաղիկներ են խոնարում անմար կրակի մոտ, խոնարվում են նաև իրենք ու մաղթում ամենակարևորը խաղաղություն։ Մայիսյան հաղթանակները վկայությունն են այն բանի, որ հայը հաղթող է, այսօր հայի մտածողության մեջ շատ բան է փոխվել, թշնամու ռազմատենչ հայտարարություններն ու վերջինիս սանձազերծած ռազմական գործողությունները ստիպում են աշխարհին բողոքողից, արդարություն պահանջողից դառնալ մեկ բռունցք, որը ունակ է ամեն րոպե կարգի հրավիրել թշնամուն, հիշեցնել իր տեղը ու նաև մեր դերն ու նշանակությունը։ Ոչ մի կտոր հող չունենք թշնամուն զիջելու, ավելին պահանջատեր ենք, ուստի քարտեզի վրա ցանկացած փոփոխություն թշնամու օգտին չի լինելու երբեք։ Այս հարցում վստահ են սահմանում գտնվող բազմաթիվ Ստեփանավանցի զինվորների ու կամավորների ընտանիքների անդամները, այն մայրերը, որոնք լուսաբացը դիմավորում են աղոթքով, և այն փոքրիկները, հանուն որոնց խաղաղ գիշերների յուրաքանչյուր գիտագիծ մարդ պատրաստ է զոհաբերել իրեն։ Ուրեմն մենք հաղթող ենք, հայերիս Մայիսյան Երատոնը ևս մեկ հաղթանակով հարստացնելու կամքը թշնամունն է, ազերիների համարձակության ու ռազմական գործողությունների պատասխանը մշտապես ցավոտ է լինելու։ Այլ թեմա, Ստեփանավանում նշվել է Լենդրուշ Հակոբջանյանի ծննդյան 80 ամյակը, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ինչքան էլ որ դժվար լինի կյանքը, պետք է ստեղծել արժեքներ, որովհետև քեզանից հետո ինչով պետք է բարձենա քո որդին, քո թոռը, քո ծորը, թե իմ պապը, իմ հայրը, իմ պապը, ինչ է ստեղծել, որ հիշվի, կամ ես ուրախանամ, պարծենամ իմ պապով։ Իրաքա ծնողներից բարություն, կամեցողություն, ազնվություն ու մարդուն լավություն անելու կամեցողություն ժառանգած գրող քանդակագործ Լենդրուշ Հակոբջանյանը իր որդիներին ու թոռներին ժառանգելու շատ գործեր ունի։ Փայտե, քարե, մարակերտ նախշազարդ քանդակներ, հնագույն նմուշներ ու մշակութային երկար տարիների բեղուն գործունեություն։ Փայտին կենթանի շունչ ու զգացմունք հաղորդելու տաղանդի, նրբացկաց հոգեբանի ու արվեստի մարդուն հատուկ խորաթափանցությամբ ժողովրդական օրորիայի ու բնակավայրին վայել հատուկ կոլորիտը նկարագրելու մտքի կյանքի 80 տարիների վաստակի մասին, սակայն Հակոբջանյանը համեստաբար լռում է, ասում է իր ամենամեծ ձեռքբերումը ընտանիքն ու զավակներն են։ Իմ ամենամեծ ստեղծագործությունը իմ ընտանիքն է, իմ ստեղծածն է, իմ զավակներն են, իմ կինն է, իմ հարսներն են, նրանք են, իմ թորներն են, որովհետև ինչ ուզում ես ստեղծի, դրանից մեծ արժեք չկա։ Ես իմ բոլոր ստեղծագործությունները չի փոխի իմ փոքրիկ թորի եղունգի հետ։ Տատու պապի բարձր արվեստից ու մշակութային կյանքից անմասն չէին կարող մնալ նրանց թոռները, որդիներն ու հարսները, ավելին նրանք բոլորը խանդավառությամբ են մասնակցում արվեստի գործերի ու պապի հերթական գրքերի հրատարակության նախապատրաստական աշխատանքներին։ Ճակատագրի Իրջանիկ բերումով 50 տարի առաջ ես եւ Լենդրուշ Հակոբջանյանը դարձանք ամուսիններ։ Անցել է 50 տարի, և այս տարիների ընթացքում մենք աշխատել ենք միայն արարել, լինել բարի ու ազնիվ, և ամուսնու ստեղծագործական միտքը, իմ մշակութային աշխատանքը եկել են մեկտեղվել և կարողացել ենք ստեղծել հետաքրքիր գործեր։ Ինքը հեղինակել է 4 գիրք, որի գլխավոր խմբագիրը ես եմ եղել, նկարիչ դիզայները եղել է իմ թոռը Աշոտ Հակոբջանյանը, բոլոր մեր թոռները սիրում են արվեստը և ամեն մեկը ցանկանում է իր ներդրումը անել, մի բան թողնել։ Ես շնորհակալ եմ մեր անցած ուղուց և կամենում եմ նման ներդաշնակ գեղեցիկ ընտանիքներ ընդհանրապես ողջ աշխարհում։
Քանդակագործի 80-ամյա Հոբելյանի արդիվ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում կառույցի տնօրինության անմիջական մասնակցությամբ կազմակերպվել էր արվեստի հոգին անկեղծությունը խորագրով միջոցառում։ Այստեղ նաև ցուցահանդես էր կազմակերպվել, որում տեղ էին գտել հեղինակի քանդակներն ու թորան Աշոտ Հակոբյանյանի նկարները։ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի փոխտնօրեն Հասմիկ Սահակյանը, մյուս գործընկերները ներկայացրին Լենդրուշ Հակոբյանյանի կյանքն ու գործունեությունը, այն պատմությունը, թե ինչպես ունեցի երիտասարդը եկավ Ստեփան Ավան, գտավ իր ձեռն ու հաստատվեց այստեղ։ Մի հոգով եկել է 11 հոգի։ Ոչ միայն նա, այլև նրա ամբողջ ընտանիքը արվեստի աշխարհում ապրող ընտանիքի անդամները բոլորը արվեստի աշխարհում են ապրում, և նրա թորնիկը, գեղանկարիչ Աշոտ Հակոբյանյանը, շատ մեծ հաջողությունների է հասել նկարչության շրջանում։ Ինքը շատ անկեղծ գրող է, ինքը վարպետ է գրելու և արտակարգ լավ անձնավորություն է, շատ լավ քաղաքացի։ Ինքը Լենդրոշը և Տիկին Սիլվան ստեղծել են մի գեղեցիկ ընտանիք, և այդ ընտանիքի յուրաքանչյուր անձ զարդարել է, զարդարում է մեր հասարակությունը։ Ժողովրդական ասացվածքն ասում է, որ երկու երնեկը մի տեղ չի լինում, բայց ես կասեի իրենց պարագայում 12 երնեկը մի տեղում է։ Միջոցառման ընթացքում օրվա Հոբելյարը արժանացավ ոչ միայն բարի ու ջերմ խոսքերի, այլ նաև շնորհավորագրերի Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի, Մանդրանիկ Մարկարյանի անվան մշակույթի պալատի տնօրենության կողմից։ Տարիների անմնացորդ վաստակի արգասավեր գործունեության հարուստ ժառանգություն թողնելու և 80-ամյա Հոբելյանի արդիվ։ Լենդրուշ Հակոբյանյանի կինը Տիկին Զոհրաբյանը իրախտագիտության խոսքեր հնչեցնելուց հետո իր խոսքում նշեց, որ ամուսնու ծննդյան օրը հասկանալի պատճառով չեն նշում, ապրիլի 24-ին է։ Այս տարի այս նաև սահմանին լարվածության ու երիտասարդ տղաների կորուստների պատճառով չնշվեց, ուստի այս հոբելյանական միջոցառումը ամենալավ նվերն էր իրենց։ Տիկին Զոհրաբյանը նաև հավելեց, իրենց թորնել է սահմանին, ուստի հուզմունքը համատարած էր։ Միջոցառումը պարբերաբար ընդմիջվում էր հայրենասիրական երգերով, իսկ ահավերջում ներկաները տեղազարքահանա Թորոսյանի առաջնորդությամբ աղոտ քղեցին առաստված սահմանների ու սահմանապահների պահպանության համար։ Օրհնյալ Տեր մեր, Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Երիցի ամին քո, եկես սե արքայեսյուն քո, երիցի ինգան քո, որպես երկինս է վերքի, ըսաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, երթում ես պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի տանիր մեզի փորձություն, այդ պրկյած մեզի չարը, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված Փրկիչ մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, ձազգս Հայոց զեկեղեցիս Հայաստանյայց, այլև զինվորքս Հայոց բանակի։ Ընդովայնյա Սուրբ և պատվական խաչի վտքոյի խաղաղության, փրկյա և ազատկյա, երևելի և աներևույթ թշնամբույն։ Արժանավորյա գողության փառավորելս քեզ ընդհոր և ընդսրփո հոգույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված պահապան Հայոց ազգին, Աստված պահապան Հայոց և Անցախ աշխարհներին, ամեն։ Ես գալիս եմ շատ Հերումերից, ավերակ դարձած քո հայրը։ Էմինե Յավարյան, Արայն Ավաքյան, Ստեփան Ավան Նյուզ։ Որտան եմ կարոտդ ես այն լեռներին, որոնք դուք թողել եք գետի այն ափին։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։